Բարև ձեզ, EMG հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է։ Օրվա կարևորագույն լուրերը նախ ամառոտ։ Հավանայի ախտանիշի հետևում ռուսական ծառայություններն են։ Իրանի հարցով Միացյալ Նահանգների հատուկ հանձնակատարը ժամանել է տարածաշրջան։ Դոնալդ Թրամփը 175 միլիոն դոլար գրավ է վճարել խոշոր վթարգլենդելում։ Ադրբեջանական զինուժը կրակ է բացել Գեղարքունիքի մարզի Կութ և Սյունիքի տեղ գյուղի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Իրավիճակը սահմանին կարող է ամեն րոպե թեժանալ։ Ուկրաինական անօթաչուները հասել են Ռուսաստան, Թաթարստան։ Հավանայի սինդրոմի պատճառը, որից նախորդ տարիներին զգալիորեն տուժել են ամերիկացի դիվանագետները, ռուսական ռազմական հետախուզության գործունեությունն է, ասված է հեղինակավոր մի քանի լրատվամիջոցների համատեղ հետաքննությունում։ Հավանայի սինդրոմի մասին առաջին անգամ հայտնի դարձավ 2016 թվականին, երբ Կուբայի մայրաքաղաքում Հավանայում ամերիկացի դիվանագետներն հայտնեցին, որ անսովոր ախտանիշներ են նկատել, մասնավորապես բարձր հնչյուններ, որոնք նրանք լսում էին գիշերը։ Այս պատմությունները ենթադրությունների տեղիք տվեցին, որ ինչ որ օտար պետություն, կազմակերպություն ամերիկացի դիվանագետների դեմ կիրառել է հատուկ զենք։ Ավելի ուշ Չինաստանում և եվրոպական երկրներում աշխատող ամերիկացի դիվանագետները սկսեցին հայտնել այլ ախտանիշների մասին, այդ թվում քթի ծայրահոսություն, գլխացավ և տեսողության խնդիրներ։ Հեռախոսազրույց են ունեցել նախագահ Ջո Բայդենը և Չինաստանի նախագահ Սի Ցինփինը։ Նրանք քննարկել են Թայվանի արհեստական բանականության և անվտանգության առնչվող հարցեր։ Անցած նոյեմբերին Կալիֆոռնիայում տեղի ունեցած գագաթնան ժողովի շրջանակում երկկողմ հանդիպումից հետո սա երկու առաջնորդների առաջին հեռախոսազրույցն է, որը կոչված է երկու գերտերությունների միջև վերականգնել կանոնավոր շփումները։ Գալիք 5-7-ի Չինաստան այցելելու ֆինանսների նախարար Ջանետ Յելենը, իսկ շաբաթավերջին պետքարտուղար Էնտոնի Բլինքենը։ Իրանի հարցով Միացյալ Նահանգների հատուկ հանձնակատար Էբրամ Փելին այցելել է տարածաշրջան Հայաստան, Վրաստան, Ադրբեջան։ Երևանում ես բովանդակալից հանդիպումներ ունեցա Հայաստանի արտաքին գործերի փոխնախարար Մնացական Սաֆարյանի, ազգային անվտանգության խորհրդի, կենտրոնական բանկի և պետեկամուտների կոմիտեի ներկայացուցիչների հետ։ Իրանի սահմանների անվտանգության, պատժամիջոցների կիրառման և Հայաստանի տնտեսական և արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացիայի հարցերով, ասվում է Փելիի գրառման մեջ։ Մեկ այլ գրառմամբ էլ Իրանի հարցով հատուկ հանձնակատարը տեղեկացրել է, որ ուղևորությունը դեպի Հարավային Կովկաս անցել է կառուցողական մթնոլորտում։ Բլինքենը Փարիզ է մեկնել։ Պետքարտուղար Էնթոնի Բլինքենը և Ֆրանսիայի պաշտպանության նախարար Սեբաստիան Լեկորնյուն այսօր այցելել են ֆրանսիական ռազմաարդյունաբերական ձեռնարկություն, որտեղ արտադրվող հաղորդիչները մատակարարվում են նաև Ուկրաինա։ Ռազմական օգնություն տրամադրելու կապակցությամբ Բլինքենը հույս է հայտնել, որ Միացյալ Նահանգների կոնգրեսը որքան հնարավոր է շուտ կհաստատի նախագահ Բայդենի առաջարկած լրացուցիչ հատկացումները։ «Դա անհրաժեշտ է հիմա, դա անհրաժեշտ է անհապաղ», ընդգծել է պետքարտուղարը։ Ֆրանսիայի պաշտպանության նախարարն ասել է, որ Ֆրանսիան կշարունակի զինամթերքի մատակարարումները Ուկրաինա, որը նա առանցքային հարց է գնահատել։ Բլինքենը Ֆրանսիայի այցելել Բրյուսել մեկնելուց առաջ, որտեղ ապրիլի 3-ին մասնակցելու է ՆԱՏՕ-ի արտգործնախարարների նիստին, իսկ ապրիլի 5-ին նախատեսված է պետքարտուղարի, Եվրահանձնաժողովի նախագահի և Հայաստանի վարչապետի երկկողմ հանդիպումը։ Բլինքենը Փարիզում ասել է, թե Ուկրաինան ի վերջո կդառնա ՆԱՏՕ-ի անդամ, սակայն դրա համար հստակ ճանապարհային քարտեզ այժմ պետք է մշակվի։ Ֆրանսիայի Եվրոպայի և արտաքին գործերի նախարար Ստեֆան Սեժուրնեն էլ համատեղ ասուլիսում նշել է Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքային ամբողջականության սպառնալիքի մասին։ «Մենք խոսել ենք Հայաստանի տարածքային ամբողջականության մասին, որն այսօր վիճարկվում է Ադրբեջանի կողմից, և թույլ տվեք ասել, թե որքան անհանգստացած ենք դրա համար, հաշվի առնելով, որ Ադրբեջանի հրետորաբանությունը գնալով անվերահսկելի է դառնում», նշել է նա։ Ստեֆան Սեժուրնեն ընդգծել է, որ Բաքուն վերջին ժամանակներս ավելացրել է կեղծ տեղեկատվության քանակը, ըստ որի Հայաստանը պատասխանատվություն է կրում լարվածության սրացման համար, թեև Հայաստանը միակ կողմն է, որը փորձում է խուսափել հակամարտությունից աշխարհի այս հատվածում։ «Եվ այս ամբողջ քարոզչության մեջ ես տեսնում եմ շատ ընդհանուր տարրեր այն ամենի հետ, ինչը Ռուսաստանը փորձում է բարդել Ուկրաինայի վրա», ասել է Ֆրանսիայի արտգործնախարարը, կոչանելով ուշադրություն դարձնել այս փաստին Բաքվում ՄԱԿ-ի կլիմայի փոփոխություն 2024 կոնֆերանսի անցկացումից 6 ամիս առաջ։
Կալիֆոռնիայի օրենսդիրները քննարկում են օրինագիծը, որը հնարավորություն կտա Հոլոկոստից փրկվածների ժառանգներին հավակնել գողացված արվեստի գործերին։ Նախագծի հեղինակը փաստաբան և օրենսդիր մարմնի անդամ Ջեսի Գեբրիելն է, որը պատմել է, թե 9-րդ շրջանի վերաքննիչ դատարանը արգելել է վերադարձնել Ժակոբ Կամիլ Պիսարոյի գլուխգործոցը իրական տերերին։ Պիսարոյի կտավը պատկանել է Նոյբաուերների ընտանիքին, իսկ այժմ գտնվում է Մադրիդի Թիսեն-Բորնեմիցա թանգարանում։ Բեռնատարի մասնակցության մահացու ելքով վթարի հետևանքով մի քանի ժամ շարունակ փակվել են թիվ 134 մայրուղու բոլոր ուղեգծերը։ Դեպքը տեղի ունեցել առավոտյան ժամը 5-ի սահմաններում Գլենդել Ավենյուի խաչմերուկի մոտ։ Վթարի հետևանքով մահացել է հանդամակնիշի մեքենայի վարորդը, զոհի ինքնությունը չի հաղորդվում։ Մայրուղին բացվել է միայն 4 ժամ անց, 3 երեկոյան էլ թիվ 134 մայրուղու վրա վթար էր եղել, Հանդեի մակնիշի մեքենան դուրս էր թռել երթևեկելի գոտուց մի քանի անգամ շրջվել, վարորդը տեղափոխվել էր հիվանդանոց։ Դոնալդ Թրամփը 175 միլիոն դոլար գրավ է վճարել։ Նախկին նախագահ Դոնալդ Թրամփը 175 միլիոն դոլար գրավ է վճարել բողոքարկելու Նյու Յորքի դատարանի վճիրը բիզնես խարդախության գործով։ Դա նրան թույլ է տվել խուսափել ակտիվների բռնագրավումից։ Թրամփը գրավն ապահովել է նաև Specialty ապահովագրական ընկերության միջոցով։ Փետրվարի 16-ին դատարանը Թրամփին մեղավոր է ճանաչել խարդախության մեջ և պարտավորեցրել վճարել մոտ 355 միլիոն դոլար։ Տուգանքի ընդհանուր գումարը 454 միլիոն դոլար է տոկոսներով։ Նրան 3 տարով արգելել են աշխատել որևէ կորպորացիայում կամ լինել տնորեն Նյու Յորք նահանգում և վարկ ստանալ որևէ ֆինանսական ինստիտուտում, որը գրանցված է Նյու Յորք նահանգում։ Թրամփը բողոքարկել է այս որոշումը։ Նյու Յորքի դատարանը ապրիլի 15-ին նշանակել է դատական վարույթ այն բանից հետո, երբ նախկին նախագահը համաձայնել է վճարել գրավ այս գործով որոշման բողոքարկման համար։ Որոշման պարզվել է, որ նախկին նախագահը մեկ տասնամյակի ընթացքում ուրճացրել է իր ակտիվների արժեքը վարկի ավելի լավ պայմաններ ստանալու նպատակով։ Հայցը ուղարկվել է դատարան 2022 թվականի սեպտեմբերին։ Ըստ դատախազության, Trump Organization-ը ներկայացրել է ոչ ստույգ տեղեկություններ ակտիվների արժեքի մասին, որպեսզի վարկերի ստացման ավելի նպաստավոր պայմաններ ստանա։ Ակտիվների արժեքը 223 միլիարդ դոլարից բարձրացվել է 3.6 միլիարդ դոլարի։ Բարձրացվել է Trump-ի Ֆլորիդայի կալվածքի, Մանհատնի Trump Tower երկնաքերների, որոշ գրասենյակների և գոլֆի խաղահրապարակների արժեքը։ Պաշտպանությունը պնդում է, որ մեղադրանքն անհիմն է, իսկ սեփականության գինը կարող էր ժամանակի ընթացքում փոխվել օբյեկտիվ հանգամանքների հետ կապված։ Քաղաքական գործչին և նրա ընկերությանը պարտավորեցրել են վճարել 355 միլիոն դոլար տուգանք։ Թրամփին նաև արգելել են առաջիկա 3 տարում ղեկավար պաշտոններ զբաղեցնել Նյու Յորքում գրանցված ցանկացած կորպորացիայում։ Տոկոսների հետ ընդհանուր տուգանքը կազմել է 454 միլիոն դոլար։ Թրամփը բողոքարկել է դատարանի որոշումը։ Անցյալ շաբաթ Նյու Յորքի վերաքննիչ դատարանը նվազեցրել է նրա գրավի չափը մինչև 175 միլիոն դոլար։ Քաղաքական գործչին 10 օր ժամանակ էր տրվել դատարանի որոշումը կատարելու համար։ Եթե գրավը չվճարվեր, Նյու Յորքի գլխավոր դատարանը կարող էր սկսել Թրամփի ակտիվների կալանքը։ Նրա ամբողջ անշարժ գույքը կարող էր հայտնվել բռնագրավման սպառնալիքի տակ։ Կալիֆոռնիայում խաղաղ օվկիանոսի ափին փլուզվել է Big Sur հայտնի մայրուղու մի հատվածը։ Փլուզումը տեղի ունեցել Մոնտրեյից 18 մղոն հեռավորության վրա Rocky Creek-ի կամրջից ոչերո։ Երկգծանի ճանապարհի մի հատվածը թափվել է օվկիանոսը։ Տարածքը փակել են վերանորոգման աշխատանքների համար, իսկ մեքենաներին ուղեկցում են ոստիկանները։ Այսօր առավոտյան ոստիկանական հետապնդումը 1 ժամից ավելի է տևել քաունթիի տարածքում։ Ford Pickup-ի ղեկին գտնվող վարորդը անցել է San Gabriel Valley-ով, քաոսային իրավիճակ ստեղծել ճանապարհին, սլացել 70 մղոն արագությամբ։ Ալհամբրայի ոստիկանությունը հետապնդել է կասկածյալին, որը փողոցներն անցել է մայթերի և կանաչապատ տարածքներով։ Բարեբախտաբար ոչ ոք չի տուժել։ Ժամը 12:45-ի սահմաններում կասկածյալը փորձել է փախչել ոտքով, 3-4 պատահական անցորդներ արագ վնասազերծել են կասկածյալին, հանձնել ոստիկաններին։
Long Beach-ի ոստիկանությունը ձերբակալել է կասկածյալին, որը մեղադրվում է Los Angeles County տարածքում 25-ից ավելի կողոպուտների մեջ։ 48-ամյա David Silver-ին մեղադրանք են առաջադրել։ Կողոպուտների շարքը նա սկսել է անցած տարվա օգոստոսից մինչև այս տարվա մարտի 26-ը։ Դեպքերը տեղի են ունեցել Glendale-ում, Los Alamitos-ում, Cerritos-ում, Torrance-ում և Long Beach-ում։ Նա ներկայանում էր որպես առաքիչ կամ վաճառող, ծանոթանում տուժողների տներին, ապա վերադառնում կողոպտելու։ Silver-ին հետևել և ձերբակալել են 700 Alamitos Avenue հասեում գտնվող իր տանը։ ՆԱՏՕ-ն անհրաժեշտ է համարում նախապատրաստվել բացասական սցենարի։ ՆԱՏՕ-ն անհրաժեշտ է համարում նախապատրաստվել բացասական սցենարի, սակայն Դաշինքի անդամ երկրների անվտանգության համար ուղղակի ռիսկեր չի տեսնում։ Այս մասին հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ Միրչա Ջեոանան։ Մենք չենք ցանկանում բախում Ռուսաստանի և ՆԱՏՕ-ի միջև, մենք չենք ցանկանում էսկալացիա Ռուսաստանի հետ։ Մենք աջակցում ենք ուկրաինացիներին, քանի որ որոշակի առումով նրանք վարում են մեր պատերազմը։ Մենք պետք է պատրաստվենք բացասական սցենարի, սակայն կրկնում եմ, առաջիկա ժամանակ հատվածում մենք ուղղակի ռիսկեր չենք տեսնում ՆԱՏՕ-ի երկրների անվտանգության համար, ասել է գլխավոր քարտուղարի տեղակալը։ Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը հայտարարել է, որ Եվրամիությունը պատերազմի մեջ չէ և մտադիր չէ կռվել, եթե համայնքը պետք է մեծացնի իր պաշտպանունակությունը։ Մենք պատերազմական վիճակում չենք և չենք պատրաստվում։ Եթե մենք պատերազմի մեջ լինեինք, մենք կխոսենք երրորդ համաշխարհային պատերազմի մասին, ասել է նա։ Իսկ Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելը կարծում է, որ Եվրամիությանը սպասվում են դժվար ժամանակներ։ Այս մասին նա ասել է Վիլնյուսում լրագրողների հետ զրույցում, որտեղ Բուլղարիայի, Նիդերլանդների, Շվեդիայի և Չեխիայի բարձրաստիճան պաշտոնյաները հավաքվել էին Եվրախորհրդարանի ընտրություններից հետո նոր քաղաքական շրջափուլի առաջնահերթությունները քննարկելու համար։ «Մեզ անհավատալի դժվարություններ և մարտահրավերներ են սպասվում. Պետք է անել հնարավոր ամեն ինչ Եվրամիությունն ամրապնդելու և անվտանգությունն ապահովելու համար», ասել է նա։ Նրա խոսքով Եվրամիությունը պետք է անվերապահորեն հաստատի իր օգնությունը Կիևին։ Ալեքսանդր Լուկաշենկոն էլ հայտարարել է, որ Բելարուսը չի ցանկանում պատերազմել, բայց պատրաստվում է պատերազմի։ Գրոդնո կատարած աշխատանքային այցի ժամանակ նա հայտարարել է. «Ոչ մեկին մի հավատացեք, որ մենք ուզում ենք պատերազմել. Մենք պատրաստվում ենք պատերազմի. Ես այդ մասին անկեղծ եմ ասում. Խաղաղություն ես ուզում, պատրաստվիր պատերազմի. Դա շատ ճիշտ է ասված». Նրա խոսքով Բելարուսում պատրաստում են համապատասխան ստորաբաժանումներ, զորքերին մատակարարում են տարբեր տեսակի սպառազինություն և տեխնիկա։ Ալեքսանդր Լուկաշենկոն նշել էր, որ Բելարուսի իշխանությունները պատրաստ են իրենց տարածքը տրամադրել Ուկրաինայի վրա ռուսական զորքերի նոր հարձակման համար։ Նա նաև պնդել էր, թե պատրաստ է պատերազմի մեջ մտնել, եթե Ուկրաինան հարձակվի Բելարուսի տարածքի վրա։ Այժմ գովաստ մեր եթերում, կվերադառնանք հաշված ռոպեներանց, մինչ դուք բաժանորդագրվեք մեր սոցցանցային էջերին։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Այսօր ապրիլյան քարորիա պատերազմի 8-րդ տարելիցն է։ 2016 թվականի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը ադրբեջանական կողմը Արցախի նկատմամբ լայնածավալ հարձակողական գործողություններ էր սկսել։ Առավել թեժ մարտեր են ընթացել արցախա-ադրբեջանական շփման գծի հարավային Հադրութի և հյուսիսարևելյան Մարտակերտի ուղություններում։ 2016 թվականի ապրիլյան մարտերի հետևանքով հայկական կողմը ունեցել է ավելի քան 100 զոհ և կորցրել է մոտ 800 հեկտար տարածք։ Ապրիլյանից հետո Սերժ Սարգսյանը պաշտոնանք էր արել գլխավոր շտաբի հետախուզության վարչության պետ Արշակ Կարապետյանին։
Նիկոլ Փաշինյանն հայտարարել է, թե Ռուսաստանի հետ կապված մեր հարաբերություններում Հայաստանը ոչ մի սխալ բան չի արել։ Գործընկերները չեն կարող ցույց տալ մի տեղ ու ասել, որ դուք այստեղ այսինչ պարտավորություններն ունեք և չեք կատարել։ Մենք կարող ենք ցույց տալ և ցույց ենք տալիս, լեգիտիմ հարցեր ենք բարձրացնում և ակնկալում ենք, որ լեգիտիմ հարցերի բովանդակային պատասխան կլինի, քանի այդ պատասխանը չի հնչել, ուրիշ ինչ էլ ասվի, դա հարցը չի լուծելու, ասել է Փաշինյանը։ Կրեմլի ամենահայտնի քարոզիչներից մեկի Վլադիմիր Սալավյովի հաղորդումները արգելափակվել են նաև բջջային օպերատորների կաբելային ցանցերում։ Սալավյովի հեղինակային հաղորդումները շաբաթվերջից եթերազրկվել են Հայաստանի հանրային մուլտիպլեքսում։ Ըստ հայկական կողմի հեղինակային հաղորդումները խախտել են զանգվածային հաղորդակցության երկկողմ համաձայնագիրը։ Հայաստանում հերարցակվող հաղորդումներում Հայաստանին և նրա իշխանություններին հաճախ են անդրադառնում, ընդ որում երբեմն մանիպուլացնող վիրավորական ձևակերպումներով։ Դեռ այս տարվա փետրվարին պաշտոնական Երևանը բողոքի նոտա էր հղել Մոսկվային երկու կառավարությունների միջև կնքված համաձայնագիրը խախտելու համար։ Իրավիճակը սահմանին կարող է ամեն րոպե թեժանալ։ Սահմանին տևական ժամանակ հարաբերական կայունությունից հետո Երևանն ու Բաքուն միմյանց մեղադրում են հրադադարը խախտելու մեջ։ Նախ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն առավոտյան հայտարարեց, թե 3 գիշերը ժամը 10-ի հատվածում հայկական զինված ուժերը շուրջ 20 րոպե հրաձգային զինատեսակներից կրակ են բացել Նախիջևանի ուղությամբ։ Հայաստանի ռազմական գերատեսչությունն անմիջապես հերքեց Բաքվի մեղադրանքները, տեղեկացնելով, որ 3 գիշերը նույն ժամանակահատվածում հենց ադրբեջանական զինուժն է կրակ բացել Գեղարքունիքի մարզի Կուտ և Սյունիքի տեղ գյուղի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Հայկական կողմի այս հաղորդագրությունը Բաքուն մինչև այս պահը չի հերքել, թեև տևական ժամանակ կողմերը հրադադարի խախտումների մասին տեղեկություններ չէին հաղորդում, Բաքուն վերջին օրերին պնդում էր, թե Հայաստանի բանակը սահմանի տարբեր հատվածներում անձնակազմի, զրահատեխնիկայի, հրետանային և կրակային այլ միջոցների կուտակումներ և ակտիվ տեղաշարժեր է իրականացնում։ Հայաստանի պաշտպանության նախարարությունն պատասխան արդեն 2 անգամ հերքել է Բաքվի այդ պնդումներն ընդգծելով, դրանք իրականությունը չեն։ Հայաստանի սուվերեն տարածքում ինժեներական աշխատանքների իրականացումը Հայաստանի ինքնիշխան իրավունքն է, դրանք կրում են բացառապես պաշտպանական բնույթ և միտված են Հայաստանի տարածքային ամբողջականության պաշտպանությանը, հայտարարել է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Հրադադարի խախտման մասին կողմերի հայտարարություններից ժամեր առաջ պաշտոնական Վաշինգտոնը զգուշացրել է զերծ մնալ սրվող հրետորաբանությունից կամ սահմանի երկայնքով ռազմական գործողություններից։ Ընդ որում, անդրադառնալով վերջին օրերին Ադրբեջանի շարունակական պնդումներին, թե Հայաստանը զինտեխնիկա և զորք է կուտակում սահմանին, սրելով իրավիճակը, Պետդեպարտամենտի խոսնակ Մաթյու Միլլերը ըստ էության կասկածի տակ է դրել Բաքվի այդ մեղադրանքները։ Եվրամիության դիտորդական առաքելությունը երեկ ասել էր, որ հայ-ադրբեջանական սահմանին հանգիստ է և խաղաղ, և զորքերի և հրետանո արտասովոր տեղաշարժեր չկան, չնայած այդ հայտարարություններին, նշել է Միլլերը։ Մենք զգուշացնում ենք և շարունակում ենք զգուշացնել զերծ մնալ սրվող հրետորաբանությունից կամ սահմանի երկայնքով ռազմական գործողություններից, շարունակում ենք խրախուսել տարածաշրջանում արդար և արժանապատիվ խաղաղության պայմանների ստեղծումը, որտեղ հարգվում են բոլորի իրավունքները։ Կայուն խաղաղություն ապահովելու միակ ճանապարհը բանակցությունների սեղանն է, ընդգծել է Պետդեպի խոսնակը։ Ստամբուլի Բեշիկտաշ տաղամասում գիշերային ակումբում տեղի ունեցած հրդեհի հետևանքով 27 մարդ է զոհվել, ևս 3-ը ծանր վիրավորվել է։ 16 հարկանի շենքի առաջին հարկում գտնվող գիշերային ակումբը Ռամադան ամսվա կապակցությամբ փակեր և այնտեղ վերանորոգման աշխատանքներ էին կատարվում։ Գիշերվա ժամը 1-ի սահմաններում պայթուն է տեղի ունեցել և հրդեհ բռնկվել։ Ստամբուլի նահանգապետ Դավուդ Գյուլի ասելով, զոհվածները գիշերային ակումբի աշխատակիցներ են։ Միջադեպի փաստով հետաքննություն է սկսվել։ Քրոկուս Սիթի Հոլ համերգասրահում մարտի 22-ին իրականացված ահաբեկչական հարձակումից տուժողները դիմել են Ռուսաստանի քնչական կոմիտե համալիրի սեփականատիրոջ նկատմամբ քրեական գործ հարուցելու համար։ Նրանք պնդում են, որ շենքը հակահրդեհային պատշաճ համակարգ չի ունեցել։
Դժողների շահերի պաշտպան փաստաբան Իգոր Տրունովը հայցը ներկայացրել է քնչական կոմիտեի ղեկավար Ալեքսանդր Բաստրիկինին, խնդրելով լուծել քրեական գործ արուցելու հարցը։ Աբեկիշների կրակոցների եւ համերգասրահում բռնկված հրդեհի հետևանքով զոհերի թիվը վերջին տվյալներով հասել է 144-ի, դժել 551 մարդ։ Քրոկուս Սիթին պատկանում է ադրբեջանցի միլիարդատեր Արաս Աղալարովին, նա Իլհամ Ալիևի նախկին խնամին է։ Ուկրաինական անօթաչուները հասել են Թաթարստան։ Ուկրաինայի դեմ պատերազմի մեկնարկից ի վեր առաջին անգամ այսօր վաղ առավոտյան հարվածի տակ է հայտնվել Թաթարստանի տարածքը։ Անօթաչուները հարձակվել են Ելաբուգա քաղաքում գործող ռազմական ձեռնարկության վրա։ Այստեղ ըստ լրատվամիջոցների իրանական շահիդներ են արտադրվում, որոնցով Ռուսաստանն անընդհատ թիրախավորում է ուկրաինական բնակավայրերը։ Ռուսական իշխանությունները հայտնում են, որ անօթաչուն հարվածել է ձեռնարկության հանրակացարանի շենքին, 7 մարդ է տուժել։ Ձեռնարկություններում, սակայն, տեխնոլոգիական խնդիր չկա։ Արտադրությունը բնականոն հունով շարունակվում է։ Նույն ժամերին թիրախավորվել է նաև Նիժնիկամսկի նավթավերամշակման գործարանը, ըստ քաղաքապետի զոհեր եւ ավերվածություններ չկան։ Անօթաչուների հարվածները Ռուսաստանի ուղղությամբ վերջին ամիսներին զգալիորեն ավելացել են, ամենից հաճախ դրանց թիրախում են հայտնվում նավթմշակող ձեռնարկությունները։ Ուկրաինական կողմը մանրամասն ծրագրում է այդ հարվածները, ընտրելով հատկապես այն օբյեկտները, որոնց վերականգնումը կպահանջի երկար ժամանակ և արևմտյան տեխնոլոգիաներ։ Փորձագետների կարծիքով Ուկրաինայի զինված ուժերի այս մարտավարությունը կարող է ավելի մեծ ազդեցություն ունենալ Ռուսաստանի տնտեսության վրա, քան արևմտյան պատժամիջոցները, որոնք էներգետիկ ոլորտի վրա մեծ ազդեցություն չունեն։ Ուկրաինացիները նաև մշտական կրակի տակ են պահում սահմանամերձ Բելգրադի մարզը, որտեղից հազարավոր խաղաղ բնակիչներ են տարհանվել վերջին շաբաթներին։ Ճակատում մինչդեռ նախաձեռնությունն արդեն մոտ կես տարի է մնում է ռուսների ձեռքում։ Մոսկվան փորձում է առաջ գնալ բոլոր ուղություններով, հատկապես թեժե Դոնեցկի մարզում։ Բախմուտի ուղությամբ ռուսական բանակը զգալի առավելություն ունի հրետանու առումով, հայտարարել է Ուկրաինայի զինված ուժերի 92-րդ առանձին գրոհային բրիգադի կազմում անօթաչուների գումարտակի հրամանատար Յուրի Ֆեդարենկոն։ Ռազմաճակատի այս հատվածում յուրաքանչյուր ուկրաինական հրետանուն բաժին է ընկնում 6 ռուսականը։ Ռուսական զորքերը նաև բավականաչափ մարդկային ուժ ունեն, որպեսզի իրենց թույլ տան զգալի կորուստներով ուղեկցվող գրոհային գործողություններ, նշել է նա։ Ճակատում մշտական գրոհներից բացի Ռուսաստանը նաև զանգվածային տեղեկատվական գրոհ է սկսել Ուկրաինայի նախագահի դեմ։ Ռուսական քարոզչա մեքենան արդեն մի քանի օր է հայտարարում է, թե Զելենսկին այլևս Ուկրաինայի ընտրված նախագահ չէ, քանի որ հրաժարվել է նախագահական ընտրություններ անցկացնել։ Մարտի 31-ին Ուկրաինայում պետք է նախագահական նոր ընտրություններ կայանային, սակայն Զելենսկին ավելի վաղ հայտարարել է, որ գործող սահմանադրությունն արգելում է ընտրություններ անցկացնել ռազմական դրության պայմաններում։ Ֆինլանդիայի ոստիկանությունը հայտնում է, որ ապրիլի 2-ի առավոտյան 12-ամյա աշակերտը կրակ է բացել միջնակարգ դպրոցում, վիրավորելով 3 դպրոցականների։ Նրանք ևս 12 տարեկան են։ Միջադեպը տեղի ունեցել առավոտյան ժամը 9-ի սահմաններում, մայրաքաղաք Հելսինկիի հարևանությամբ գտնվող Վանտա քաղաքի դպրոցում, որտեղ 800 աշակերտ է սովորում։ Զինված ոստիկանությունը շրջափակել է դպրոցի շենքը, կասկածյալը ավելի ուշ ձերբակալվել է Հելսինկիի շրջանում։ Մեքսիկայի Գուանահուատո նահանգի Սելայա համայնքի քաղաքապետի թեկնածու Բերտա Հիսելա Գայտանը 3 գնդակ հարվել է և սպանվել։ Գայտանը սպանվել է իր կուսակցության ազգային վերածնունդ շարժման հանրահավաքի ժամանակ։ Քաղաքական գործչի կողմնակիցների մասնակցությամբ հանրահավաքի ժամանակ 7 կրակոց է հնչել, վիրավորվել է ևս 3 մարդ։ Չորեքշաբթի առավոտյան Թայվանի ափամեր շրջանում առնվազն 7.4 մագնիտուդ ուժգնությամբ հզոր երկրաշարժ է տեղի ունեցել, որն ամենաուժեղն է վերջին 40 դարում։ Ցունամիի վտանգը հասնում է մինչև Ճապոնիա։ Թայվանի արևելյան ափին գտնվող Վալիեն կոմսությունում ըստ նախնական տեղեկությունների առնվազն 2 շենք է մասամբ փլուզվել։ Տեղական լրատվամիջոցների հաղորդմամբ երկրաշարժը առաջացել է առնվազն 9 սողանք, սարալանջերը փլուզելով Վալիեն քաղաքի Սուվա մայրուղի վրա։ Երկաթուղային տրանսպորտը դադարեցվել է ամբողջ երկրի տարածքում։ Զոհերի մասին տեղեկություններ դեռ հայտնի չեն։ Չորեքշաբթի Թայվանում տեղի ունեցած 7.4 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժը ամենաուժեղն էր վերջին 25 տարվա ընթացքում։ Թեհրանը սպառնում է անպատասխան չթողնել, վախկոտ հանցագործություն են որակում Իսրայելի օդուժի
հարվածը։ Դիտենք Դավիթ Ղուլազարյանի պատրաստած տեսանյութը։ Թեհրանը սպառնում է անպատասխան չթողնել Դամասկոսում Իրանի հյուպատոսարանին հասցված օդային հարվածը, որի հետևանքով սպանվել են մի խումբ իրանցի բարձրաստիճան զինվորականներ, այդ թվում Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի Քուց ուժերի բարձրաստիճան հրամանատար գեներալ Մուհամմադ Ռեզա Զահեդին և նրա տեղակալ Մուհամմադ Խադի Խաջի Ռահիմին։ Իրանի իշխանությունները վաղ կոթ հանցագործություն են որակում Իսրայելի օդուժի հարվածը, որն ըստ ամենայնի հասցվել է օկուպացված Գոլանի բարձունքներից, այլ ավելի բորբոքելով լարվածությունը տարածաշրջանում Գազայի հատվածում Իսրայելի և Իրանի դաշնակից Համաս խմբավորման միջև 6 ամիս շարունակվող պատերազմի ֆոնին։ Իրանական և սիրիական պաշտոնական աղբյուրների համաձայն հարձակումը տեղի է ունեցել 3 երեկոյան։ Սիրիայում Իրանի դեսպան Հոսեյն Ակբարի խոսքով հարվածը հասցվել է F-35 կործանիչներից, որոնք 6 հրթիռ են արձակել շենքի վրա։ Հարձակումից հետո կանգուն է միայն հյուպատոսարանի շենքի դարպասը։ Իրանի դեսպանատան հյուպատոսական բաժին գրությամբ ամբողջովին ավերված հյուպատոսարանի տարածքում մինչև այս պահին էլ փրկարարները փլատակներում տուժածների են փնտրում։ Նեթանյահուի կառավարությունը սովորության համաձայն հրաժարվում է մեկնաբանել իրեն ուղված մեղադրանքները։ Թեհրանում մինչդեռ կասկած չունեն իրանական դիվանագիտական ներկայացուցչության դեմ հարձակման հետևում Իսրայելն է կանգնած։ «Մենք կստիպենք նրանց զղջալ այս և մյուս հանցագործությունների համար»,» հայտարարել է Իրանի հոգևոր առաջնորդ Ալի Խամենեին։ Իրանի ամենաազդեցիկ ուժային կառույցի 7 բարձրաստիճան զինվորականների, 2 գեներալի, 5 սպայի կյանք խլած ավիահարվածը Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսին կույր ահաբեկչություն է որակել, պնդելով, որ տեղի է ունեցել միջազգային կանոնների բացահայտ խախտում, որն անպատասխան չի մնա։ Տեղի ունեցածը մտահոգել է նաև Եվրամիությանը, պաշտոնական Բրյուսելը հաղորդել է զսպվածություն դրսևորել ծայրաստիճան պայթունավտանգ տարածաշրջանում հետագա էսկալացիա թույլ չտալու համար։ Սպիտակտունը եւս հայտարարել է, որ տեղյակ է կատարվածի մասին։ Պետքարտողարության խոսնակ Մաթյու Միլերն էլ ասել է, որ Վաշինգտոնին մտահոգում է այն ամենը, ինչ կարող է էսկալացիայի տանել կամ մեծացնել տարածաշրջանում հակամարտությունների սրման վտանգը։ Եթերում MJ News-ն էր, բաժանորդագրվեք մեր Facebook-յան ու YouTube-յան էջերին իրադարձությունների կիզակետում լինելու համար։